Մարտի 26-ին ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնում հիվանդանոցային ահազանգ է ինստացվել, որ բուժօգնության են դիմել երկու տղամարդ կտրած վերքերով։ Առաջինը տեղափոխվել է Երևանի Չոլակյան փողոցից, իսկ երկրորդը՝ Ներսիսյան։ Նույն օրը տարածքային քնչական մարմնում դեպքի արդիվ հարուցվեց քրյական գործ դիտավորության Պարոխչությանը ծաներ վնաս պատճարելու հատկանիշներով։ Հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու ինչպես եւ կատարողի ինքնությունը բարձելու ուղղությամբ ոստիկանության քանակեր Զեյթունի բա ծավալուն օպերատիվ միջոցառումներ։ Նախ ողբարձվեց, որ նրանք վնասվածքներ է ստացել Տիգրանյան փողոցի 720 շենքի Բաքում։ Բարձվեց նաև միջադեպի մասնակիցների ինքնությունը, ապա հայտնի դարձավ կասկածվողինը։ Մարտի 28-ին Երևանի բնակիճ 46-րդ թղամարդուն Մեծադրան գն առաջադրվեց, իսկ մարտի 31-ին հայտարարվեց հետախուզում։ Նրան հայտնաբերելու ուղությամբ ձեռնարկված միջոցառումները հանգուցալուծվեցին ապրիլի 4-ին, Կանաքերզեյթունի ոստիկանների բացատրական աշխատանքի Այնապա ներկայացված տարածքային քնչական մարմինն ակալանավորվել է նախնական տվյալներով կենցաղային հարցի շուրջ տեղի ունեցած վեճներ հանգուցալուցվել դանակահարությամբ ինչից հետո դժողները գնացել էին այլ թաղամասերից երբ վիճակները ватыացել էր տեղափոխվել էին բուշ հաստատություն նախաքննությունը շարունակվում է Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով